Մասիսի քաղաքապետը շարունակում է մնալ իրավապահների ուշադրության կենտրոնում։ Նրան առաջադրված մեղադրանքը փոփոխվել է եւ առաջադրվել նոր մեղադրանք։ Քննիչը կրկին Մասիսի քաղաքապետին ձերբակալելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ 2018 թվականի ապրիլի 22-ին մի խումբ անձիկ Էրեբունի եւ Նոր Արեշ 26 փողոցների հատման Խաչմերուկում որոշները բժշկական դիմակներով հարձակվել են բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիների վրա եւ քարերով, մահակներով, էլեկտրահարող սարքերով բռնություն գործադրել։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ, մեղադրանք առաջադրվել Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին։ Քրեական նորեզգրքի 225-րդ հատվածի առաջին եւ երկրորդ մասով զանգվածային անկարգություններ կազմակերպելու եւ մասնակցելու համար։ Բացի այդ 2018 թվականի ապրիլի 22-ին, այսինքն նույն օրը, Արարատի մարզի Հովտաշատ եւ Հայանիստ գյուղերի Խաչմերուկում տեղի ունեցած խմբի կազմում զենքի գործադրման խուլիգանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործով Դավիթ Մեհերի Համբարձումյանին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասով՝ խմբի կազմում խուլիգանությունը զենքի գործադրմամբ։ Նկատի ունենալով, որ քրեական գործով արկայն բոլոր այն փաստական տվյալները եւ հանգամանքները, որպեսզի Դավիթ Համբարձումյանի նկատմամբ պատրված ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը փոփոխվի, ուստի հուլիսի 5-ին միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան Դավիթ Համբարձումյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Դատարանը գնահատել, բավարարել է և կալանավորել Դավիթ Մեհերի Համբարձումյանին։ Նախաքննության պարզվել է վերոհիշյալ երկու դեպքերով այլ անձանց մասնակցության հանգամանքները։ Դավիթ Համբարձումյանի հետ նշված հանցագործությունը կատարել է նաև մասնակցել և կատարել է նաև վերջնիս եղբայր Գոր Մեհերի Համբարձումյանը։ Երևան քաղաքի ծանր հանցագործությունների քննության բաժնում իրականացված մեծածավալ քննչական գործողությունների արդյունքում Գոր Մեհերի Համբարձումյանին մեղադրանք էր առաջադրվել 258 հոդվածի 4-րդ մասով, ինչպես նաև 258 հոդվածի 3-րդ մասով։ Գոր Համբարձումյանը ևս կալանավորվել է։ Վերջինիս խափանման միջոցի հարցը դատարանը քննության առավ օրեր առաջ։ Նախաքննությունը շարունակվում է միջոցներին ձեռնարկվում դեպքի բոլոր հանգամանքների բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ հետազոտումն ապահովելու ուղղությամբ։